Բարև ձեզ։ Ուրեմն այս խնդիրը մեզնից պահանջում է, որ մենք գումարենք բոլոր թվերը 0-ից մինչև 9-ը, ներառյալ, եւ արդյունքը այդ ամենի, ուրեմն նկարենք էկրանի վրա, ալերթ ֆունկցիայով։ Ինչպես կարող ենք դա անենք։ Խնդրում եմ նախ եւ առաջ ինքնուրույն փորձեք, հետո շարունակեք նայել իմ լուծումը։ Okay, եկեք փորձենք լուծել այս խնդիրը։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք ստեղծենք ցիկլ, որը կպտտվի 10 անգամ։ Այսինքն մենք կարող ենք ստեղծենք մի հատ փոփոխական, որը թող սկսի 0-ից, ստեղծենք ցիկլը, քանի դեռ i-ը ավելի քիչ է կամ հավասար 9-ին, եւ այստեղ եկեք ամեն ցիկլի մեջ, երբ որ ցիկլը ավարտում է, ուրեմն i-ն ավելացնենք 1-ով։ Եվ դա վերագրենք i-ի մեջ։ Այսպես, այսինքն ի՞նչ է ստացվում։ Հիմա եթե մենք տպենք i-ը, այսպես, տեսնենք ինչ կստանանք։ Ուրեմն 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, չէ՞։ Այսինքն մենք տեսանք բոլոր այն թվերը, որոնց մենք պետք է գումարենք իրար եւ վերադասնենք արդյունքը, չէ՞։ Okay. Ուրեմն այդ բոլոր թվերը մենք պետք է գումարենք իրար։ Ուրեմն մենք պետք է ինչ-որ մի տեղ, ինչ-որ փոփոխական, որպեսզի այդ գումարումը պահենք իր մեջ։ Հենց որ եկեք ստեղծենք մի հատ փոփոխական sum, որի մեջ նախ եւ առաջ վերագրենք 0, օքեյ, սկզբից դադարք է։ Հիմա այս alert-ի տեղը եկեք սենց անենք, sum-ի մեջ մենք վերագրենք եղած արժեքը plus i, այսպես։ Այսինքն ինչ կստացվի, որ քանի որ i-ի արժեքը մենք տեսանք, որ գնում էր 0-ից մինչև 9-ը, նենց կստացվի, որ ուրեմն մենք անենք sum, որը նախ եւ առաջ 0 է, գումարված առաջնախնական i-ի արժեքը, որը 0 է, ու մենք կստանանք sum 0, չէ՞։ Sum-ի արժեքը կլինի 0։ Լավ։ Բայց հետո մենք i-ը փոխում ենք, որտեվ անում ենք 0 գումարած 1, i-ի արժեքը լինում է 1։ Այդ ժամանակ, երբ որ մենք գանք ստեղ, մենք sum-ի արժեքը, որը 0 է, իրեն կգումարենք 1 եւ կստանանք 1։ Հետեւաբար sum-ը կլինի 1։ Հետո i-ը կդարձնենք 2, հաջորդ անգամ, երբ որ գանք ստեղ, արդեն 1-ին ենք գումարում 2, որպեսզի ստանանք 3, եւ sum-ի արժեքը դառնում է 3։ Եվ այդպես sum-ի արժեքը անընդհատ աճում է։ Հետո ամենավերջում, երբ որ արդեն i-ը դառնում է, նո 9-ը գալիս է էլի ու գումարվում է եւ այլն, հետո 10 է դառնում, արդեն այս ցիկլից դուրս ենք գալիս, այստեղ եկեք ցույց տանք կամ տպենք էկրանի վրա sum-ի արժեքը։ Դից որ անում ենք alert sum, այսպես։ Հիմա եթե սա աշխատացնենք, ստանում ենք 45, որը ճիշտ է։ Այսինքն ստացվում է, որ մենք ցիկլով պատտվում ենք եւ i-ի արժեքը լինում է 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9-ը, եւ մենք ամեն այդ արժեքը գումարում ենք sum փոփոխականին։ Հետևաբար sum փոփոխականի արժեքը քանի գնում մեծանում է, եւ երբ որ ցիկլից դուրս են գալիս, նկարում ենք էկրանի վրա։ Այդքան